Çok zor oluyor. Որ Վանո Սիրադեղյանը կլինի այսքան անպաշտպան,
ես այդ բառը հատուկ եմ օգտագործում։ Պատկերացնում եք, մարդ ես գրողական շրջանը թողեմ, գրքերը թողեմ, ասում եմ, այն ինչ որ տեսել եմ, հա, ինչ որ կա, ինչ որ բոլորս գիտենք, որ մարդկությունը ստեղծված է հասարակություն, պետություն, ժողովուրդ, երեխա, հա, պաշտպանելու համար, մեկ է ինքը այդպեսին էր, չէ՞, ու մեկ էլ հանկարծ պատկերացնում եք ամեն ինչ կա, պետություն կա, իշխանություն կա, հասարակություն կա, ամեն ինչ կա, ու անոն անպաշտպանը, դուք չեք կարող ասել ինչու անոն ես էլ չի, որովհետև շատ դժվար է լինելու դրանից հետո։ Կներեք։